Ամռան այս շոգ օրերին Mazda-ի հայաստանյան ներկայացուցիչը ավելի թեժ ակցիա է կազմակերպել։ Իսկ մենք համաշխարհային բրենդի հետ մոտիկից ծանոթանալու հերթական հնարավորությունը բաց չթողնելով շարժվում ենք նոր ցուցադրության ուղղությամբ։ Mazda 6 ցայտուն գծերով հզոր ու առնական։ Պատահական չէ, սա Mazda-ի ամենամեծ պահանջարկ վայելող մոդելը, և իսկապես ABS, EBD, TCS ու մնացած անհասկանալի տարրերը, որոնց նկարագրած համակարգերն օգնում են մեքենան կայանելիս, կայունացնում են շարժումը կամ անիվների վրա են բաշխում պտտող մոմենտի նյուտոն մետրերը։ Mazda 6-ը մեզ մոտ նորություն է, 2012-ի Restyling, սպորտ տարբերակն է 2.5 շարժիչ 170 ձիաուժ, մեքենայի մաքսիմալ արագությունը 240 կմ/ժ, առավելությունը որն է, որ շատ մանևրային է մեքենան և շատ ենթարկվող։ Մեքենան ադապտացված է մեր ճանապարհներին, բնակլիմայական պայմաններին, վառելիքին ու դրանից բացի ահավոր հագեցած անվտանգության համակարգերով։ Mazda 3 սպորտային խառնվածքով, արմարավետ, գրավիչ, լի երիտասարդական ավյունով։ Թափքի երկայնքով քնքուշ այրոդինամիկ գծեր։ Խոշոր, ագրեսիվ դիզայնով լուսարձակներ։ Այստեղ ամեն ինչ այն մասին է, թե ինչպես կարելի է գեղեցիկ դիզայն ստանալ ավելորդություններ չօգտագործելով։ Mazda 3 ավտոմեքենան 1.6 լիտրանոց շարժիչով 105 ձիաուժ, 12 թվականի Restyling է։ Առաջին անգամ ենք այս գունային տարբերակով ստանում մեքենան ու առաջին անգամ, որ մեքենան հավաքված է հատուկ մեր պատվերով։ Նախկինում ունեցած Mazda 3-ներից ինչով է տարբերվում, ինչ առավելություններ, կրուիզ կոնտրոլ, պարկտրոնիկ համակարգ, կլիմատիզված զոնի, առավելությունները շատ են։ Գեղեցիկ դիզայն ունի ընդհանրապես Mazda-ն, ավելի իրավողացությունը դեպի սպորտն է բոլոր մոդելների։ Բոլորն է շատ ենթարկվող մեքենաները։ Mazda 3 1.6 շարժիչով կոնկրետ խորհուրդ կտամ կանանց, քանի որ շատ գեղեցիկ է։ Մնում է միայն ավելացնել, որ այս և մնացած բոլոր մոդելների համար գործում է զեղչ 1 000 000 դրամ, գումարած անակնկալները։